Բարև ձեզ։ Խնդրեմ։ Առավոտը բացվում է եւ մենք միանգամից իմանում ենք, վաղ առավոտյան իրավապահները ներխուժել են այստեղ այնտեղ։ Առավոտյան ներխուժել են Նարեկ Կարապետյանի տուն, ինչպես ասում են, քորուփոշման ոչինչ չեն գտել, դուրս են եկել։ Խնդրեմ այս ամենի հետ կապված ձեր տեսակետը։ Ну, առաջի եւ հիմնական բանը ինչ պետք է ասել, դա ակնկալելի է, որովհետեւ Նիկոլ Փաշինյանի այդ մելեչնի վրիժառությունը առայն որ նա իրոք պարտվել է ընդդիմադիր ուժերին եւ իհարկե պետք է վրեժ լուծի եւ վախի մթնոլորտ սերմանի, որովհետեւ ընդդիմությունը այնուամենայնիվ որոշել է վերցնել դեպուտատские մանդատները եւ հետեւաբար նա հիմա վախի մթնոլորտ պետք է սերմանի, որ նրանք ԱԺ-ում չխոչընդոտեն Նիկոլի հակահայկական, թշնամական օրինագծերը։ Դա նորմալ, այսինքն Նիկոլ Փաշինյանի տեսանկյունից շատ նորմալ եւ ակնկալելի պահվածք էր։ Չգիտեմ, իրանք ինչ էին ուզում գտնեին Նարեկ Կարապետյանի տանը, Ծառուկյանի տանը, չգիտեմ, ցանկացած այսօր անազատության մեջ գտնվող մարդկանց տանը ինչ են ակնկալում գտնել, ես չգիտեմ, որտեղ ակնհայտ է, եթե մարդ դուրս է եկել համակարգի դեմ, ապա ուրեմն այդքան խելք ունի, որ տանը ոչ մի բան չպահի։ Ասեմ ավելին, հիշեցնեմ Բագրատ Սրբազանի պահը, երբ որ էլի ոչինչ չեն գտել, բայց ինչ որ sense անկապ եւ հիմար կոնտեքստից կտրած թղթի փրթիկներ են գտել, որոնք մեղսագրվում, որոնք բան են դար մեղադրյանքի հիմք են հանդիսացել, բայց իրականում դեռ ոչ մի տենց մի բան չկա, ինչը քրեորեն պատժելի արարք կարելի է դիտարկել։ Ռեպրեսիաները ակնկալելի էին, ռեպրեսիաները սկսվել են եւ ռեպրեսիաները շարունակվելու են, բայց ուզում եմ հիշեցնեմ, որ Նիկոլ Փաշինյանի ավագ եղբայր Իլհամ Ալիևը այն ինչ որ ինքը հիմա անում է Ադրբեջանում, ես հասկանում եմ, որ Փաշինյանը նույնը ուզում է անի Հայաստանում, բայց առաջինը Նիկոլ Փաշինյանը Իլհամ Ալիև մի շարք պարագաներից ելնելով, առաջինը Իլհամ Ալիևը Հեյդար Ալիևի որդին էր եւ նա ուներ լուրջ գենետիկ եւ ժառանգական բեքգրաունդ, իսկ Նիկոլ Փաշինյանը գեղեռամիկա, որը ոչինչ չունի եւ չի կարող ունենալ եւ ստեղծի, երկրորդը Իլհամ Ալիևը արդեն 23 տարի է իշխանության է, ճիշտ եմ հաշվում 2003 թվականից, հա, 23 տարի է իշխանության է եւ նա քայլ առ քայլ, փուլ առ փուլ, շատ մանր քայլերով է եկել այսօրվան։ Նիկոլ Փաշինյանը այդ ժամանակը չունի եւ չի էլ ունենա, եւ երրորդ ամենակարևորը դա ռեսուրսներն են, որով Իլհամ Ալիևը կարողանում է զսպել Եվրոպային։ Եվրոպան ինչ որ մի պահից սկսելու է անել Նիկոլ Փաշինյանի նկատմամբ այնինչ անում է այսօր Ալիևի նկատմամբ, սակայն եթե Ալիևը ունի էներգակիրներ, որոնցով նա կարողանում է առևտուր անել եւ չեզոքացնել այդ ճնշումը, Փաշինյանը դա չունի ու չունի իր սեփական ապուշության, հիմարության եւ անպատասխանատվության պատճառով։ Եվ սրա զուգահեռ շարունակում են նաեւ ըստ էության մարդկանցից խլել ունեցվածքը, գողանալ եւ հպարտանալ դրանով։ Այսօր առավոտյան Տիգրան Ավինյանը տեսանյութ հրապարակ է խլված ու գողացված Մունցի Ուելնեսի մասին, թե բա վերափոխվել է անունը ամսի 1-ից բացվել է։ Ինչ իրավունք։ Դե, գիտեք ինչ, ախր իրանց համար իրավունք բառը լրիվ ուրիշ բնույթ ունի, ինչը միջազգային փաստաթղթերում, հա, այստեղ ուժի իրավունքն է, կարամ անում եմ, լավ եմ անում։ Հիմա Ծառուկյանը երբ որ կմտնի եվրոպական դատարան, երբ որ այդ ամեն ինչը հետ կբերի, ախր քթներից ստեն բերելու, դուք դաժե չեք էլ հասկանում, այսօր Ծառուկյանի ձեռից չգիտեմ, ընդ ցեմենտի զավոդն եք խլում, իր այդ ֆիթնես ակումբներն եք խլում, որովհետև ուժներդ պատում է,
բայց վաղը չեմ իսորը ձեր չէ, ձեր երեխեքի խռիկներից են դուզ բերելու։ Խի Ավինյանին թվում է ինքը իր տունը կարողանալու է ժառանգել իր երեխեքին, իհարկե ոչ։ Իհարկե ոչ, որտեղ նույն ձևի ասելու են, որ Ավինյանի տունը այսուհետ Ավինյանի տունը չի, այլ Պողոս Պողոսյանի տունն է, հուլիսի 1-ից է կարակ գաք մանանեք, էքսկուրսիաներ վարեք։ Ավինյան ինչ է սանելու։ Այսինքն իրանք այդ բումերանգները, որ սեն շռայլում են, չեն հասկանում, որ մի գեղեցիկ օր ֆռալու է իրանց ճակատին խփի, ու շատ ավելի ցավոտ խփի։ Այո, նրանք իրավունք չունեն նման բաներ անելու։ Բայց այդ երբ է օրենքը սրանց համար հիմք եղել գործելավոճ դրսևորելու համար։ Երբեք։ Տարածքները տալ, պաժալստը, թքած ունեմ ինչա գրած սահմանադրության մեջ, դատարանների դռները փակել, պաժալստը, թքած ունեմ ինչա գրած սահմանադրության մեջ, եկեղեցուն վրա երթի ենթարկել, պաժալստը, թքած ունեմ ինչա գրած սահմանադրության մեջ, մի հատ բան ֆիթնես ակումբ կամ չգիտեմ ցեմենտի զավոդ, առինջմոլ փակել կամ խլել ինչա, իհարկե ոչ մի բան։ Այսինքն անօրինականությունը եւ քաղաքացիական պայմանագիրը դա քույր քաղաքներ են։ Այս պարագայում ինձ համար անհասկանալի է իրանց պարծանքի հիմքերը։ Ինչով եք պարծենում, վաղը չեմ իսորը պատասխան եք տալու դրա համար։ Ու ոչ միայն դուք, այլ նաև ձեր երեխաները։ Վերջապես Նիկոլ Փաշինյանին հաջողվեց զանգել Ռուսաստանի նախագահին, զանգը եղավ, շնորհավորանքը չստացա, չի ուզում չի շնորհավորում ասում է Փաշինյանը, բայց ես շատ կարևոր բան ասաց։ Սա եթե այս հարցը ԵԱՏՄ-ին չլուծի, սա լինելու է ԵԱՏՄ-ի վերջի սկիզբը։ Դե որ Նիկոլը ասեց, ուրեմն երևի տենց էլ կա, ես չգիտեմ։ Դուք նկատել եք Նիկոլ Փաշինյանի այդ անհեթեթության մասշտաբը, էլի, այն մոսկան, որը հաչում է շան վրա, իրան թվում է փղի վրա։ Իրան թվում է որ փիղը ահա որ վախեցել է, հեսա փիղը փախնելու է կամ չոքելու է, իհարկե ոչ։ Ու մարդ, ով որ անձնական վիրավորանքին վերաբերվում է այդպես ներողամիտ, այսինքն Պուտինը շնորհավորեց, Ալիևը ձեռ առավ, այն մյուսը հայհոյեց, Փաշինյանը ասեց, այդ թուքը ճակատից սրբում, ասում է, դե սենց է։ Հիմա հարց, եթե դու տենց լիբերալ ես վերաբերվում վիրավորանքների նկատմամբ, երկրիդ կեսը նստած է այդ պատճառով։ Բա մեր վրան չի տարածվում քո այդ հրաշագեղ հատկությունը։ Մեկը սովոր ես, մի քիչ էլ մենք անպատվենք, գոնե սրտներս թեթևան, այդ ոնց հասկանանք։ ԵԱՏՄ-ն իհարկե ոչ մի պարագայում չի վերանա, նա ասեմ ավելի նա կհամալրվի նոր անդամներով, որը կլինի Ադրբեջանը, որտեղ Ադրբեջանը այնքան փող ու ջանք է ծախսել, որ Հայաստանին կտրի ԵԱՏՄ-ից, ոչնչացնի Հայաստանի տնտեսությունը, ու այդ տեղը զբաղեցնի ինքը, ու այդ բարիքներից օգտվի Ադրբեջանը։ Ու հիմա Նիկոլ Փաշինյանը մեզ փորձում է համոզի, որ ամեն ինչ լավ է, որ մենք շակալադի մեջ ենք, իրանք հեսա սկսելու են փլվել։ Եվրոպան ավելի շուտ կփլուզվի, քան ԵԱՏՄ-ն, որտեղ ԵԱՏՄ-ում քաղաքական եւ բանը քաղաքական միավորվածության տարը շատ ավելի նվազ է, քան տնտեսականը։ Եվրոպան հակառակը։ Ես հասկանում եմ, որ Փաշինյանը իր անգրագիտությունից ելնելով միգուցե լրիվ ուրիշ պատկերացումներ ունի, իրան թվում է, որ ինքն հենց հաղթանդան պետության տեր է, որ կարա սենց աչուձախ բան անի, պետություններ քանդի կամ միավորումներ քանդի, բայց իրականությունը շատ ավելի տխուր է մեզ համար։ Ադրբեջանը կմտնի ԵԱՏՄ,
առանց մաքսազերծման ապրանքները կտանի կբերի, իր առևտուրը կզարգացնի, իսկ դու կմնաս Ադրբեջանի բենզինի հույսով։ Կուզի կտա, կուզի չի տա։ Եվրոպան էլ կուզի կտանի, քո ծիրանը չի ուզի չի տանի։ Որտեվ դու չունես ոչ կապ, ոչ լոգիստիկա, ոչ պայմանագրեր, ոչ էլ ռեսուրսներ, որ համապատասխանեցնես քո ապրանքը եվրոպական ստանդարտներին։ Փաստացի երկու երկրները հաղորդագրություն էին տարածել զրույցի հետ կապված։ Հայկական կողմի տարածած հաղորդագրության մեջ խոսում է այն մասին, որ տնտեսական հարցերի քննարկման այս խնդիրների շուրջ քննարկում է եղել։ Ռուսական կողմն էլ ըստ էության եւս մեկ անգամ վերահաստատում է Աստանայում 4 երկրների որոշած այսպես հրապարակած հայտարարությունը։ Դե հանրաքվե անցկացրեք ԵԱՏՄ-ում եք, թե Եվրոպական միությունում։ Եվ այս իրականության մեջ մենք տեսնում ենք երկու հանրաքվե պարտադրվում Հայաստանի Հանրապետությանը երկու տարբեր մայրաքաղաքներից, մեկը Բաքվից, մեկը Մոսկվայից։ Նախ մեր ԵԱՏՄ մտնելը, քանի որ հանրաքվեով չի որոշվել, հետեւաբար ԵԱՏՄ-ից դուրս գալը ԵԱՏՄ-ով չի կարող որոշվել։ Ելումուտը, այսինքն սկզբնական դա եղել է կառավարության որոշում, հետեւաբար կառավարության որոշմամբ կարելի է, հնարավոր է, պետք է, չգիտեմ, դուրս գալ։ Ուրիշ հարց, ինչքանով է դա օգուտ կամ վնաս Հայաստանի տնտեսական շահերին։ Իհարկե, իմ կարծիքով դա վնաս է։ Հիմա Փաշինյանին բան համոզելը դա անիմաստ է։ Պրոստը պատրաստվեք վատ ձմեռվան, վատ ապագայի, աղքատության պատրաստվեք։ Մյուս կողմից պարտադրանքի պահը, հա, երբ որ Հայաստանին պարտադրում են հանրաքվեներ անցկացնել, ապա քանի որ հաշվի առնելով այն հանգամանքը, որ Նիկոլ Փաշինյանը սպասարկում է բացառապես Հայաստանի թշնամիներին, հետևաբար եթե այդ հանրաքվեն հակասի մեր պետության եւ մեր ժողովրդի շահերին, համոզված եղեք, որ հանրաքվեն անց է կացվելու։ Սա է մեր ելակետը։ Եթե դա վատ է Հայաստանի համար, ուրեմն Փաշինյանը այդ փաստաթղթերը ստորագրելու է, այդ պայմանները ընդունելու է, այդ օրենքները անց է կացնելու։ Եթե դա օգուտ է Հայաստանին, հետեւաբար ճիշտ հակառակը չի անելու։ Հիմա ամեն դեպքում էս շուկայի փակ լինելու հետ կապված, ճիշտ ասած, երկու մեջբերում եմ ուզում անել երեկվա Նիկոլ Փաշինյանի հայտարարություններից կառավարության նիստի ժամանակ։ Տեսեք, Տիկին Ադիբեկյան, մենք տեսանք օրերս, որ ձկնարտադրողներն էին կառավարության դիմաց, որովհետև փակ է նաև ձկան արտահանումը։ Անձնական փորձս ասեմ, գրքեր կբորբոքեմ, բայց վաղուց աճեցված ձուկ չեմ օգտագործում, ակնհայտ է, խնդիր կա։ Այսինքն մենք տեսնում ենք նոր ժուլիկ։ Այսինքն թե Նիկոլը ձուկ չի ուտում, հետեւաբար Հայաստանում բանը ձկնային ոլորտը պետք է ոչնչացվի, շատ պարզ տրամաբանություն է։ Հիմա հասկանում եք, չէ, որ այսօր բնական պաշարները ձկան աշխարհում ամբողջ մոլորակի վրա բավականին քիչ են, որտեղ ուտողները շատ են, ձկնային պաշարները չեն հասցնում նույն պատմությունը ինչ է եղավ Սևանի եւ Սիգի հետ։ Մենք 5 տարի անխնա այդ Սիգը կերանք, սովից փրկվեցինք 90-ականներին, այս արդեն 20 տարի է, նոր կամած սկսել են բնական պաշարները վերականգնվել։ Այսինքն ամբողջ աշխարհում ձուկը արտադրվում է արհեստականորեն, ինչպես նաև թռչնամիսը, ինչպես նաև, չգիտեմ, տավարը, ոչխարը, այսինքն այդ կենդանիներին բուծում են արհեստական պայմաններում։ Ոչ մեկ չի գնում հիմա որսի անտառներում վայրի, չգիտեմ, կով կամ վայրի այծ որսա, գնում ես խանութ, առնում ես այն միսը, որը ֆերմաներում բուծվել են։ Սա էլ ձկնաֆերմաներ։ Հիմա եթե Փաշինյանը այնքան կա, որ բանը Սինձուսիբեխով մեծացած Ռամիկը մեկ էլ վդրուկ պարզում է, որ ինքը արհեստականորեն աճեցված ձկնամիս չի ուտում, իրան Նորվեգիայից նոր բռնած ձկներ են ուղարկում, ապա Հայաստանի Հանրապետության մնացած բոլոր բնակիչները ուտում են այդ ձուկը, որտեվ ձուկը օգտակար է, ձուկը անհրաժեշտ է եւ
քիչ թե շատ մատչելի։ Անկամ եթե դա էլ թողենք մի կողմ, դա ապրանք է, որը վաճառվում է, այսինքն որը վալյուտա է բերում երկիր։ Ու Նիկոլը ուտում է, Նիկոլը չի ուտում, Նիկոլը ինչ կարծիքի է այդ մսի կամ այդ ձկան որակի մասին, դա բացարձակապես ոչ մի նշանակություն չունի։ Նիկոլը փնթի ցիլոյ է հագնում, հիմա ինչ սաղովս ցիլո հագնենք։ Կամ այդ որորվանից է երեկվա գեղցին վդրուկ դարել բան, Հայաստանի տնտեսության որոշիչ մարմին, որ ինքը ինչ ուտում է, մնացածը ուրեմն պտույտ են եւ հակառակը։ Դա վաճառքի ապրանք է, եթե այդ ապրանքը առնող կա, ուրեմն այդ ապրանքը պետք է արտադրվի։ Եթե դու դա չես արտադրվում, ապա շուկայի պահանջարկը բավարարվում է ուրիշ արտադրողների միջոցով։ Շատ պարզ տրամաբանություն։ Մի երկիր, որը չունի ծով, մի երկիր, որը չունի այդ ռիբնի պրոմիսիլ, կարողանում է այդ մեծ ծավալներից ձկնեղեն արտահանել, դա խոսում է մեր արտադրողի հմտության եւ հանճարի մասին։ Ու ինչ որ մի հատ անգրագետ փնթի վդրուկ որոշեց, որ դա մեզ պետք չի։ Ես չեմ դուք եք։ Մյուս կողմեր կա, որ չեն կարող արտահանել։ Իհարկե, չեն կարողանում արտահանեն, շնորհակալություն ասած թողասեն, Նիկոլ Փաշինյանը մի հատ գնացեք այդ արտադրողներից հաթաթ հարցրեք, ում եք ձայն տվել հունիսի 7-ին։ Վստահեցնում եմ ձեզ Նիկոլ Փաշինյանին։ Որովհետև խոստացել է իրանց ապրանքը ուղարկի Եվրոպա, իսկ Եվրոպային այդ ձուկը պետք չի։ Որովհետև Եվրոպան ունի իր բանը, ձկնաբուծարանները եւ կարողանում է սպասարկել իր ծովերի հաշվին իր բաները, պահանջարկը։ Իրանում ձուկ չեն ուտում, Վրաստանը իր ձուկը ունի։ Միակ անծայրածիր եւ սպառող, մինչեւ վերջի հատիկ սպառող շուկան, դա ռուսական շուկան էր, Փաշինյանը համարում է, որ դա մեզ պետք չի, թող Ադրբեջանը իր կասպիական ասիտրինաները տանի ծախի այնտեղ։ Դուք ձեր իշխանով ուր եք մտնում։ Երբ տնտեսությունը այսպես կոլապսի առաջ են կանգնեցրել, բառի բուն իմաստով լրջագույն խնդիրներ կան արտահանման եւ Հայաստանի ներսում թեկուզ սպառման, մենք երեք իմանում ենք, որ 175 միլիոն տրամադրվել է Պաուստային ֆոնդից Սևանում վարչապետ անցկացնելու համար, 24 միլիոն տրամադրվել է պետբյուջեից հեծանվային արշավի համար եւ 5 միլիարդ 13 միլիոն դոլար պարգևավճարներ։ Խնդրեմ։ Իսկ ընտանեկան բռնությունը զարգացնելու համար փողին չեք հատկացնում։ Աննա Հակոբյանը օրինակ շատ մտահոգված է, ասում է ինձ այդ թեմաներով մի անհանգստացրեք, վատ եմ ինձ գում։ Բա փող հատկացրեք, ասեք ով իրա կնգան ծեծի, պարգևավճար կստանա։ Այն ինչ որ դուք ասում եք, այդ կոչվում է «Պիր во время чумы»։ Երբ որ սաղ սենց փլվում է, բանը անում, բանին, մասաներին ինչա պետք, ուրախություն, պարեք, կերեք, ուրախացեք, հետո ինչ որ ձեր երկիրը փլվում է, հետո ինչ վաղը ձեր երեխեքին հացի փող չեք ունենալու, ինչ կապ ունի դա, Զատո Նիկոլը բառաբան կնվագի ձեզ կուրախացնի։ Այդ ռուսերեն լավ բառ կա, կոչվում է «обыдлячивание»։ Այ հիմա Նիկոլը, քանի որ ինքը բիդլե է իր ծագումով, հստակաբար հետևողականորեն обыдлячивացիանում երկրի բնակչությանը, որ փողը ինչ տա պետք, տնտեսությունը ինչ տա պետք, առողջապահությունը ինչ տա պետք, հենա փառատոներա գնա զվարճացի, ուրախացի, ինչ կա։ Մենք էլ փողը մեր մեջ բան կանենք, վայս կանենք, տներ կառնենք, բիզնեսներ կդնենք, մեր ապրանքը կարտահանենք, ձեզ ոչ մի բան պետք չի, պրոստը ուրախացեք, զվարճացեք։ Իսկ եթե լավ բիզնես ունես, ձեռքդ կխլենք։
Սա պետական մասշտաբի ահաբեկչություն է քաղաքացու եւ քաղաքացու ապագայի նկատմամբ։ Կինը հայտարարեց, որ սպառնալիքներ է ստանում, անմիջապես դատախազությունը ընդհատվեց, երկի հայտարարացավ, կարծեմ հետախուզվում է մեկը։ Խնդրեմ, այս մասով ձեր տեսակետը եւ այն իրականության մեջ, որ նույն տիկինը օրինակ ասելիք ունի, տիկին Ադիբեկյան, երբ Արեգնազ Մանուկյանին բարեբուն իմաստով այսօր խոշտանգում են, սարսափելի պայմաններում կալանքի տակ է, զրկված իր անչափահաս երեխային տեսնելու հնարավորությունից։ Երբ իր ամուսինը քարոզարշավի ժամանակ եւ քարոզարշավից էլ դուրս, օրինական քարոզարշավից էլ դուրս, հարձակվեց մետրոյում ազատամարտիկի դստեր վրա անչափահաս որդու ներկայությամբ, հետո փողոցում Արաբկիրում անվանի մանկաբարձի վրա հարձակվեց, հետո Եռաբլուրում զոհվածների մայրերին ոտքու ձեռք արած քարշ տվեցին եւ հեռացրեցին իրենց զավակների գերեզմանից։ Այսինքն սա պատկերը ներկայացրեցիք, ես ավելացնելու բան չունեմ, որովհետև ստեղ պրոստը տեսնում ես արդեն հետևությունները ինքդ կարող ես անել առանց կողմնակի օգնության։ Այսինքն այդ կնիկը սաղին կրթեց, հիմա ասենց բոլորը պրոֆեսորներ են, հիմա անցել է բանին։ Ինձ սպառնում են, ով ես դու, ինչ ես դու, որ քեզ սպառնում են։ Մի անգամ առիթ եղել է հենց ստեղ եմ ասել, հիշում եք, որ Նիկոլին էին հնչեցնում են Արցախի բարբարով, մասկեքով ինչ որ մարդիկ էին, բան։ Լսի, եթե քեզ ուզենան վնաս պատճառեն, վստահաբար դրա մասին հրապարակավ չեն ասի, պրոստը այդ վնասը կպատճառեն։ Իսկ եթե դուք մարդու կնիկ արհեստականորեն ձեր ակցիաները թանկացնելու համար կամ ռեպրեսիվ մեխանիզմները ել ավելի թափ տալու համար, ասենց ջոշ պրովոկացիաներ եք անում, որ ինձ սպառնացել են, ինչ ունես որ քեզ սպառնան, ով ես դու, քեզ թվում է որ դու չլնես, մարդը սենսը չի լինելու, իհարկե լինելու է, չէ, լավ կլիներ, որ դու չլինեիր իհարկե, բաժանվել ես, գնա քո կյանքը ապրի, բայց ասենք այն պերսոնաժը չես, էլի, որ քեզ ինչ-որ սենց հրապարակային սպառնալիքներ հնչես, ես չգիտեմ ում եք քանի կոպեկ տվե, որ այդ սպառնալիքները գրի, որ մարդկանց բան անեք, էլ ավելի ճնշեք, բայց մի հատ էլ եմ կրկնում, անողը սուսուփուսա անելու, ոչ մեկ ձեզ նախապես չի զգուշացնելու, որ քրեական գործեր հարուցեք, գնացեք պահկվեք, ախրանը տասնապատկեք, հեսա գալու ենք ձեզ ինչ անեմ, չկա տենց բան, անողը պրոստը սուսուփուսա անում է, ու մենք բոլորս մի գեղեցիկ առավոտ կզարթնենք ու կկանգնենք փաստի առաջ, չիմանալով ով ա եղել ուխի։ Իսկ ինչ վերաբերվում է ներքին գործերի նախարարին այդ բոլոր ուժային կառույցներին, թքեմ ձեր երեսին, թքեմ ձեր մայրերի երեսներին, որ ձեր նմաններին դաստիարակել է ու անունը դրել է մարդ եմ մեծացրել։ Դուք աշխատավարձ եք ստանում երկրին ու ժողովրդին ծառայելու, այլ ոչ թե մի հատ ինչ փնթի գեղերից եկած զույգին։ Երբ որ դուք մի կնոջը նվաստացնում եք, իսկ մյուս կնոջը հələ ինչ որ երևակայելի սպառնալիքի պարագայում ամբողջ համակարգը խոդի եք տալիս, թքեմ ձեր երեսին, ու դուք այս ամեն ինչի համար պատասխան եք տալու։ Հանկարծ չմտածեք, որ այս ամեն ինչը մարսվելու է։ Չմտածեք, որ դուք 1000 տարի եք ապրելու։ Չմտածեք, որ 1000 տարի պաշտոնի եք լինելու։ Հատ-հատ ձեր արարքների համար պատասխան եք տալու, հատ-հատ ամեն մի անօրինական պարգևավճարի համար պատասխան եք տալու։ Ու հիշեք, որ օրագալը, որ ձեր անչափահաս երեխեքին չեն թողելու գան ձեզ տեսնեն։ Բումերանգը տենց բան է։ Խոսեցիք ներքին գործերի նախարարին հիշեցիք, վերջերս ԿՊԸ վարչության նիստ էր, Փաշինյանը հաստատեց, որ եւ Արփինե Սարգսյանը եւ Սուրեն Պապիկյանը վերանշանակվելու են իրենց պաշտոններում, եւ երկու իրականություն, երկու, այսպես ասենք, կառույցների պատասխանատուներ
Մեկը ըստ էության պատասխանատու է երկրում հանցագործությունների նվազման համար, բայց մենք տեսնում ենք ամբողջ երկիրը վխտում է հանցագործության մեջ, սպանություններ, օրը ցերեկով մարդ են սպանում, հատկանշական է, Մուրացանում 20-ամյա երիտասարդին հրազենով սպանում են, հաջորդ օրը թե 1 օր հետո Արփինե Սարգսյանը հաղորդագրություն է տարածում, որ Հայաստանում նվազել են հրազենի կիրառումը։ Եվ Սուրեն Պապիկյան, մենք լսեցինք վերջերս բանակից սարսափելի ահազանգի մասին, 19-ամյա հերթական տղային են խոշտանգել, իսկ անցած շաբաթ հերթական մահն է արձանագրվել։ Խնդրեմ։ Երբ որ գերատեսչությունը ղեկավարում է աշխարհագրության դասատու եւ քարտուղարուհի, մինչեւ նախարար լինելը ինչ էր, մի խոսքով, էս պետքա լինի, բա ինչ եք ուզում։ Երբ որ մարդիկ զբաղեցնում են ոչ իրանց վայել, իրանց կոմպետենտության համապատասխան պաշտոններ, իրավիճակը սա է լինելու։ Ու այս ամեն ինչի մեջ ինձ ավելի շատ զայրացնում է, երբ որ մեզ փորձում են համոզել, որ ամեն ինչ լավ է, բայց իրականում մենք տեսնում ենք, որ դա այդպես չի, որտեվ գիտեք ինչ, չգիտեմ, Փարիզում երևի այդ սպանությունները ավելի շատ են, Չիկագոյում էլ են շատ, կամ ամերիկյան բանակում էլ կան խոշտանգումներ եւ սպանություններ, բայց ես չեմ հիշում դեպք, որ նրանց ներքին գործերի նախարարը կամ պաշտպանության նախարարը պատմեն, որ ամեն ինչ լավացել է, ամեն ինչ շատ թույնացել է, մենք բան ենք անում։ Մի հատ պրոստը վերցնում եք ստատիստիկան, նայում եք 10 տարվա կտրվածքով, 10 տարի առաջ եւ հիմա։ Ես ավելի շատ կհարգեի իրանց, եթե իրանք ասեին, չեմ պատկերացնում պարագավորով ես կարող եմ ինչ-որ մի քպեականի նկատմամբ հարգանք ապրեմ, բայց որպես պաշտոնյայի ես գոնե բան կանեի, ավելի ոչ էմոցիոնալ կմոտենայի, կասեի, ոնց որ թե սկսել են աշխատել, ասեն հա մենք խնդիրներ ունենք, մենք աշխատում ենք այդ խնդիրների վրա, մենք ֆինանսավորում ենք ծրագրեր, որոնք միտված են նվազեցնել այս խնդիրները, դրա դիմաց դուրս են գալիս ասում են ամեն ինչ թույն է, ամեն ինչ օք է, պարգևավճարը դնում են իրանց սեփական գրպանները ու ցրվում են տներով։ Այսինքն ստեղ վատա ոչ թե խնդրի արկայությունը, որտեղ առանց խնդրեմ պետություն գոյություն չունի աշխարհի երեսի։ Ամենալավագույն երկրում խնդիրներ կան։ Բայց եթե այդ մնացած բոլոր լավագույն երկրերում այդ խնդիրները հնչեցվում են եւ լուծվում են, ստեղ դա քողարկվում է Նիկոլի Բարաբանով, Նիկոլի Կնգահեծանի քշելով, ես չգիտեմ, ինչ Ապուշան հետ կրթական ծրագրերով, մի հատ շրջանավարտ չտեսանք, ես արդեն քանի տարի կրթում եմ, այդ շրջանավարտի չլսեցինք, տնանք այդ ովքեր են вообще իրանց այդ բանը, մտքի արտահայտումը գոնե լսենք, հասկանանք, ինչքանով է զարգացել այդ մարդը։ Նիկոլ Փաշինյանը օրինակ, հեսա մի մեջբերում կանեմ, կտեսնեք ինչքանով է զարգացել, ինքն էլ չէ կրթվել։ Ինքն էլ է կրթվել, այսինքն ինքը Աննայի շրջանավարտներից է։ Կարակ մեջբերում չանենք, որտեղ նրա գործելավոճը այս 8 տարվա մեջ չի փոխվել ու գնալով ավելի վատանում է։ Ես ուզում եմ, որ դուք սա անպայման մեզ բոլորիս բացատրեք։ Չգիտեմ, դեպքին համոզմունք ունեմ, որ դուք հասկանում եք ինչ է ասել։ Երեք կառավարության նիստին Հայաստանում, որ սոցիալական հարցում անցկացնենք, կարող է պարզվի, որ Հայաստանի տղաների ենթադրենք մի X% ճուտ է։ Ճուտո է։ Մենք հարց չենք տալիս, որտեղից է սա։ Մենք Կիրակի օրերի ամենալավ ժամին դա ցույց ենք տալիս։ Ստեղծագործականությունը պետք է խթանել եւ երիտասարդության եւ մեծերի շրջանում։ Նախ տուպոյ սոցիալական հարցում հասկացություն բնության մեջ գոյություն չունի։ Կա սոցիալական աշխատանք եւ սոցիոլոգիական հարցում կամ սոցիոլոգիական հետազոտում կամ հանրային կարծիքի հետազոտում։ Սոցիալական հարցումը ձեր գեղում են անում։ Դա առաջինը։ Երկրորդը չլինելով մասնագետ, երևի չարժի խոսալ թեմաների շուրջ, որտեղ ոչ մի մասնագիտացված սոցիոլոգ
չի ասի։ Եթե անցկացնենք հարցում, ապա x%-ը կարող է 1%-ն է, կարող է 0.01%-ն է։ Նման ենթադրությունները կոչվում են գիտական հիպոթեզներ, որոնք հետազոտության արդյունքում կամ հաստատվում են, կամ հերքվում են։ Այդ քո պարգևավճար բաժանելու տեղը մի հատ նորմալ գրագետ ընկերություն ճարի, այդ հարցումը անցկացրա։ Ու նոր ասա, որ անց են կացրել հարցում, որից իմացել ենք, որ այսինչ տոկոսը երիտասարդների ճուտ է, կամ ուխտ է, կամ ոչխար է։ Ես չգիտեմ դու ինչ ես ուզում ասես, որովհետև քո մտքի այդ բաները ոնց է գույն թռիչքները մեկ-մեկ անհասկանալի են գրագետ եւ կիրթ մարդկանց համար։ Ու մեկին էլ վարձի թող քեզ բան անի, մտքերը ճիշտ շարադրի ու դու պրոստը կրկնի։ Ես չգիտեմ ինքը ինչ է ուզում ասի։ Ես գիտեմ, որ ինքը իր հերթական անհետեթությունն է դուրս տալիս, օգտագործելով սխալ տերմինաբանություն, սխալ մեթոդաբանություն եւ սխալ հիմքեր։ Հիշեցինք, չէ, սոցիալական հարցում հասկացություն գոյություն չունի։ Մնացածը արդեն կարելի է բան անել, չլսել։ Վերջերս էլ տեսանք Աբովյանում քպական Կոնջորյանի եղբայրն էր Ալչուձախ հայերյանքներ հնչեցնում, ինչ հետևանքով մյուս քպականի կողմից ծեծի է ենթարկվել։ Ընտրեմ, վեսպրեձել է, իրար մեջ էր մեր կռիվը, ավելի Դե հասկանում եք, այստեղ պետք է հասկանալ, ախր ինքը ինչ-որ տենց քուչի տղա էր, որը մեկ էլ վդրուկ դարել է ով, ոչ թե մասնագետ, ոչ թե քաղաքացի լավ, ոչ թե ինչ-որ բարերար, բարեգործ, երգիչ, մի խոսքով մարդ, որը իր հմտություններով աչքի անկել հանրության կողմից եւ բան արել։ Ինքը դարել է Կոնջորյանի աղբերը։ Ծանոթ բան է, չէ՞։ Տիպը, չգիտեմ, եսիմում ախրանի պետի քավորի Սանիկի հարևանի տղեն է։ Իսկ այս մարդը կոնկրետ ուղիղ կապ ունի Կոնջորյանի աղբերն է, իր թուրը աչ ու ձախ կտրում է։ Հետևաբար այդ լկտի պահվածքը բնորոշի այդ նուվորիշներին, այդ ռամիկներին, որոնք իսկ գրյազի в կնյազի, մեկ էլ դարել են կինոյի տղա։ Դեմա ծեծյա ենթարկվել, թող Արփինե Սարգսյանն էր, Արփինե Սարգսյանը գնա բռնի ծեծողին, Նիկոլ Փաշինյանը կզանգի կասի մեր օնքականը տենց շատ ժոստկի չլնեք, Վարդապետյանն էլ կամ կկարճի գործը կամ էլ բան կանի, ադմինիստրատիվով գործը կշարունակի ու կփակին կգնա, բայց ասենք եթե ես ծեծեի Կոնջորյանի աղբորը նույն բանի համար, վստահեցնում եմ, որ ես մի 8 տարով կգնայի կնստեի։ Ոստեղ հարցը այն է, որ մարդիկ վդրուկ մի գեղեցիկ առավոտ զարթնել են ու հասկացել են, որ իրանց կարելի է ամեն ինչ։ Ու այդ կարծիքը ամրապնդվում է եւ երաշխավորվում է քպեական իշխանությունների կողմից։ Եթե դու մերոնքական ես, ինչ ուզում ես, արա։ Եկեք հիշենք ապարանի սպանություն, երբ որ քպեական երիտասարդները սպանեցին ընդդիմադիր քաղաքացիներին։ Լուր խաբար կա այդ գործից, դատվողներ, հետախուզման մեջ գտնողներ, вообще առհասարակ բացահայտվել են անունները։ Իհարկե ոչ։ Բայց ձեզ հայրենիքի ինչն է բանը, թեման է, փողը, կառուցապատման կամպանիայի մարդն դարձել, ու արդեն կամպանիա ունեն նմանատիպ, մի հատ էլ փողի կռիվա միշտ է արդեն։ Չէ, այդ ամեն ինչ ես հասկանում, այդ կարար լիներ ոչ թե փողը, այլ աղջիկ չեն կիսել,
կապ չունի ինչի մասին է խոսքը։ Ես մի ընկերուհի ունեմ, որը բացարձակապես քաղաքականությունից հեռու մարդ ու ոչ քաղաքական միջադեպում երկու մեքենաները սկսել են իրար խանգարել, մի խոսքով մեքենայի այդ երթևեկության թեմա էր, այս աղջիկը սենց սրտանց հայհոյել է մեղավորին, դասական սիտուացիա, գործը հասավ դատարան, այդ աղջկան դատել են խուլիգանության համար, հիմա հարց, եթե Հայկ Քոնջուրյանի աղբերն է նման արտահայտություններ իրան թույլ տալիս, իրան խուլիգանության համար դատելու եք այդ ջահելին, թե իրան ամեն ինչ կարելի է։ Հիմա ինչի համար է քրֆել, ինչ դա էական չի, փաստը, հայհոյելա ծեծակերել, երկուսն էլ պետք է դատվեն, մեկը խուլիգանության համար, մյուսը վնասվածքներ հասցնելու համար։ Տիկին Վարդապետյան, վաշ վիխդ, ձեզ ենք սպասում։ Եվ Տիկին Ադրբեջյան երեք վայրի բրիֆինգի ժամանակ Նիկոլ Փաշինյանի մի մեջբերում անեմ։ Պուտինի հետ հեռախոսազրույցի ժամանակ երկաթուղու հետ կապված քննարկում չի եղել, բայց մեր դիրքորոշումը նույնն է։ Դա մեր սեփականությունն է եւ Հայաստանը պետք է հնարավորություն ունենա երկաթուղին օգտագործել այնպես, ինչպես նպատակահարմար է գտնում։ Ուզում ենք բարեկամական ձևով այս խնդիրը լուծենք, բայց նաեւ կարող է հարց ցայքել, որ մենք դե յուրե որոշում կայացնենք, թե անհամաձայնություն կա, հետո կգնանք արբիտրաժում կքննարկենք։ Ռուսաստանի տնտեսական զարգացման նախարարը արձագանքել է. Հայաստանը, եթե միակողմանի վերանայի հարավկովկասյան երկաթուղի ընկերության հետ կապված պարտավորությունները, ապա Ռուսաստանից լրացուցիչ վճարումներ պահանջելու նրա պահանջները կլինեն անհիմն։ Խնդրեմ այս մասով էլ նաև բացատրեք ինչ է տեղի ունենում։ Առաջինը եւ ամենակարևորը Հայաստանի Հանրապետությունը արբիտրաժում պարտված քեյս ունի։ Սամվել Կարապետյանից երբ որ էլ ցանցերը խլում էինք, արբիտրաժային որոշում կա, որ Նիկոլը սխալ էր, Սամվել Կարապետյանը ճիշտ էր։ Հիմա երբ որ Հայաստանի Հանրապետությունը գնամտնի արբիտրաժ, առաջինը ինչ անելու են, ասում են ընկեր մի հատ դու էս որոշումը կայացրա, բավարարի, հետո նոր մենք կխոսենք մյուս բանի մասին։ Հետևաբար Նիկոլ Փաշինյանը երբեք չի գնա արբիտրաժ, իմանալով, որ ստիպված է լինելու էլ ցանցերը վերադարձնի Սամվել Կարապետյանին, բավարարի արբիտրաժի որոշումը, եւ երկրորդը Նիկոլ Փաշինյանին ուրախացնեմ, որ այդ այդպես անպագորգոր ասում է, որ երկաթուղին մերն է, Ադրբեջանն ասում է, չի ասում է, Հայաստանի երկաթուղին Ադրբեջանինն է, հատկապես այն հատվածը, որը սպասարկում է Սյունիքի մարզը։ Դա Ադրբեջանի երկաթգիծն եւ նրանք ճիշտ է Նիկոլի նման անհետ եւ ապուշ հիմնավորումներ են բերում, բայց այնուամենայնիվ այն հատվածը, որը կապում էր ցամաքային Ադրբեջանը Նախիջևանի հետ, պատկանում էր ժամանակին Ադրբեջանի երկաթգծերի նախարարությանը եւ Ադրբեջանը ասում է այդ մերն էր գտակ։ Հիմա եթե Փաշինյանը ուզում է ռուսներից խլի տա ադրբեջանցիներին, այդ մի հարց։ Եթե ինքը ուզում է ռուսների ձեռից խլի, ապա ուզում եմ հիշացնեմ, որ всё же Ռուսաստանը դա ոչ Գագիկ Ծառուկյանը, ոչ Սամվել Կարապետյանը, Էլոմից են ինչ խլել։ Մի խոսքով ու ճիշտ կլինի, եթե նա իրոք ուզում է այդ սիտուացիայից դուրս գա, ինքը պետք է ռուսների հետ պայմանավորվի եւ դրա դիմաց ինչ որ զիջումների գնա, կամ էլ Հայաստանը էլ ավելի մեծ եւ ծանր խնդիրների առաջականգնելու, որովհետեւ Ադրբեջանը լուրջ մտադրություններ ունի հարավային հատվածի երկաթգծերը յուրացնի, որ անվճար այդ երկաթգծերով իր ապրանքեղենը
տանի դեպի Նախիջևան, Թուրքիա եւ Եվրոպա։ Եթե Նիկոլը չգիտեր, ապա թող բացանի կարդա Ադրբեջանի պաշտոնական դիրքորոշումը Հայաստանի Հանրապետության երկաթուղիների վերաբերյալ։ Եվ եթե ամփոփենք մեր զրույցը, այս իրականությունն է, հետապնդումները շարունակվում են, նոր թափ են ստանում, ամեն անկյունում բղավում է, որ կրել եմ, հաղթել եմ, բացարձակ հաղթանակ եմ տարել, բայց չի խաղաղում։ Ձեր խոսքից ուզում ասացիք, որովհետև ուզում է այսպես, հա, ազգային ժողովի որ գնալու են արդեն ինքնին նախապատրաստում է այս ամեն ինչը։ Մեր անելիքները որ են։ Նախ չես կրել, չես հաղթել, գողացել ես եւ ռեպրեսիաներ ես կիրառել։ Սա անհերքելի փաստ է։ Հիմա այդ քո ջեբի բաները, հաշվիչները ինչ են քեզ բան արել, ես չգիտեմ, կարող է դու խաբար չես, քեզ խափել ասել են ինգեր կրել ես։ Բայց դա այդպես չի։ Գողացել ես ձայները։ Հիշի դա, ճակատի տա այսինքն ոսկի տառերով դաջի։ Ես ձայների գող եմ, ես ընտրությունները կեղծող եմ։ Սա փաստ է, անցանք առաջ։ Իսկ ինչ անելիք ունի ընդդիմությունը, մի անգամ այդ հարցին պատասխանել եմ, որտեվ գոյություն ունեն տեխնոլոգիաներ, որոնց հիմնական մասին ես իհարկե չեմ տիրապետում, որտեվ ես մասնագետ չեմ։ Ունեմ շատ ընդհանուր պատկերացում։ Հիմա ես իմ ձայնը տվել եմ ընդդիմադիր ուժին։ Ձայն տալու իմաստը որն է, որ դու վստահում ես այդ մարդկանց որոշումներ կայացնել իր խոստումները կատարելու ուղղությամբ։ Հիմա այդ հարցը վերաբերում էր վերցնեն մանդատները թե չվերցնեն, իմ պատասխանը հետևյալն էր։ Եթե իրանք նպատակահարմար են համարում չվերցնել, ուրեմն թող չվերցնեն։ Եթե նպատակահարմար են գտնում վերցնել, թող վերցնեն։ Հիմա նպատակահարմար են գտել, վերցրել են, մտել են ԱԺ։ Ուրեմն հիմա առաջի եւ ամենակարևոր իրանք ինչ պետք է անեն, պետք է մի հատ շատ լավ ու ճիշտ զնեն Գեգամ Նազարյաններին իրանց շարքերից շպրտեն դուրս, որովհետեւ հիմա ամբողջ ընդդիմադիր սեգմենտը ԱԺ-ի ենթարկվելու են Գեգամ Նազարյանիզացիայի, այսինքն այդ մարդկանց սպառնալիքներով, կաշառքով, տարբեր ձևերով փորձելու են նրանց դուրս բերել այդ ընդդիմադիր դաշտից եւ բան անել, սարքել Գեգամ Նազարյան։ Նախ այդ մարդկանց պետքա դուք ինքներդ առաջերտին բացահայտեք, երկրորդ հերթին այդ մարդկանց վրանից կամպրոմատներ հավաքեք, որ նրանց մտքով անգամ չանցնի, որ նրանք կարող են նման քայլի գնալ։ Եվ երկրորդը պատրաստվեք կենաց մահու պատերազմի ԱԺ-ի պատերում, որովհետև ձեզանից է կախված Նիկոլ Փաշինյանը իր հակահայկական քաղաքականությունը վարելու է թե ոչ, թե հիմա դուք դա ոնց եք անելու, այդ արդեն կիրառվող տեխնոլոգիաների ընտրության թեմա է, որտեղ ես ասելիք չունեմ ամենայն դեպս այս պահին։ Եվ մի վերջին հարց է, նորից գալով, այս տնտեսական կոլապսի, Ռուսաստանը ավելի կխստացնի պատժամիջոցները։ Նայած ինչ պայմանավորվածության կան։ Ես հիմա չեմ կարող ասեմ, որտեղ վաղը չեմ այսօրը Նիկոլը կարող է ինչ-որ մի հատ լավ բան անի Ռուսաստանի համար եւ պատժամիջոցները հանեն։ Կարող է մի հատ հերթական էշություն անի, խստացնեն։ Այսինքն, եթե սեն շարունակվի, իհարկե պատժամիջոցները խստանալու են։ Եթե հետ կանգնի, ապա իհարկե կթուլանան եւ ամեն ինչ կբացվի։ Հիշեցնեմ, Վրաստանը համարյա 10 տարի էր, մի քիչ ավելի քիչ գտնվում այդ պատժամիջոցների տակ։ Ինչ եղավ, կորցրեց։ Նո, մենք արդեն կորցրել ենք։ Ու մեկը, երբ որ օրը եկավ ռուսական շուկան բացվեց վրացական ապրանքների համար, Վրաստանը այսօր իր պրիորիտետները դրել է, ասենց ընկեր ինձ ավելի ձեռնտու է Ռուսաստանի հետ առևտուր անել, քան Եվրոխորհրդի անդամ լինելը։ Զուտ տնտեսապես թե քաղաքականության մասին խոսք չկա, որտեղ Եվրոպան չի կարող մատակարարի Վրաստանին հաց,
մետաղ, քիմիա եւ մնացած բոլոր եւ Վրաստանը իր գինիները կամ իր արտադրանքը չի կարող արտահանել Եվրոպա, որտեղ Եվրոպան այնինչ արտադրվում է Վրաստանում լեփլեցուն է ունի եւ Վրաստանին շուկա է պետք։ Հիմա նույն վիճակում հայտնվել է Հայաստանը։ Ու կրկնում եմ Եվրոպան թքած ունի։ Նիկոլ Փաշինյանը սիրում է ձուկ, չի սիրում ձուկ, այդ ձուկը կփթի կթափեն, թե այդ ձուկը բան կանեն, կպարտադրեն, որ ամեն օր ձուկ ուտենք, իրան հետաքրքիր չի, իրան պետք է Ռուսաստանի ոտի տակ փորի, Վրաստանը պլստած, հիմա Հայաստանին է բանանում, այդ գործին բան արել, սրել։ Ու հավատացեք, էլի, Ռուսաստանը այս պարագայում գրեթե ոչինչ չի կորցնում։ Որտեվ անգամ եթե ինքը վաղը ոչ մի կաթիլ նավթ չվաճառի, ոչ մի գրամ մետաղ չարտահանի, ինքը այնքան ինքնաբավ պետություն է, ինքը ունի իր հացը, ինքը ունի իր ջուրը, ինքը ունի իր ամեն ինչը, ինքն ունեմ սննդամթերքի, հա, այսինքն սովից ընդ ոչ ոք չի մեռնի։ Չինաստանից, Հնդկաստանից էլ կբերի այն բաները, ոնց է, պահեստամասերը, որով կկարողանա իր արդյունաբերությունը պահի։ Հա, ծանր է, հա, փողարժի, հա, ժամանակ կծախսի, բայց իրանք դուրս կգան այս իրավիճակից, Հայաստանը այդ ռեսուրսները չունի։ Բայց երեք Փաշինյանը Լուկաշենկոին պատասխանեց, հիշեք, Հիշում եմ, այո, հա, դե տեսնում է պետք ասում Հայաստան։ Նիկոլի ընկալմամբ կարող է պետք է, բայց ես չեմ հիշում, որ Լեհաստանը ստեղ ինչ-որ գործունեություն ծավալի։ Ես չեմ նկատել, որ այնտեղ ցուցակում էլի ինչ-որ երկրներ կային, բացի ԱՄՆ-ից, Ֆրանսիայից, Լեհաստանն եմ, Չինաստանը, Իրանը, իսկ դու Իրանին պետք ես, ընկեր ջան, դու Իրանին այս նեղ օրը օգնել ես, Իրան այդ ամեն ինչը ցենց տետրակ ունի, ցուցակագրում է, ով ոնց է իրան պահել այս նեղ պահին, ու հաշիվը հետո է ներկայացնելու։ Մի խոսքով, Շնորհակալ։ խնդրեմ։